Ընդգծված սլավոնական արտաքինով հայուհիների մասնակցությամբ տեսանյութը համացանցում մեծ լսարան է հավաքել։ Հյուրերից մեկի «Դուք հա՞յ եք» հարցին նրանք դրական են պատասխանում, շեշտելով, որ իրենց հայրն է հայ, և իրենց ծագումն, այսպես ասած, հիմնավորում են հայկական պարելով։ Вы армянка? Кто, папа, мама? Папа. Папа армянин. Да. И вы армянка? Да. Папа, папа? Тоже папа, да. Они мамы пошли. Հայ արշավական Գևորգ Գասպարյանը մայիսի 20-ին բարեհաջող հասել է աշխարհի ամենաբարձր կետին՝ Էվերեստի գագաթին, և ծածանել Հայաստանի դրոշը։ Արշավականն արդեն վերադարձել է բազային ճամբար և սոցցանցերի իր էջում հրապարակել բացառիկ լուսանկարներ լեռան գագաթից։ Իր հաղթանակը Գասպարյանն օգտագործում է բարեգործական նպատակով, կոչ անելով հանրությանը միանալ կարիքավոր երեք ընտանիքների համար նախատեսված դրամահավաքին։ Արշավականը նաև հստակեցրել է, որ ինքը Էվերեստը նվաճած առաջին ՀՀ քաղաքացին չէ, հիշեցնելով, որ առաջինը դա արել է Իգոր Խալաթյանը։ Բազային ճամբարում եմ Էվերեստի, վերելքը պաշտոնապես ավարտվեց։ Ուզում եմ առաջին հերթին շնորհակալություն հայտնել իմ բոլոր ընկերներին, հարազատներին, բոլոր-բոլորին այս ընթացքում ինձ օգնելու, աջակցելու, ամեն առումով աջակցելու համար։ Խնդրում եմ դրամահավաքի մասին չմոռանաք և ակտիվ տարածեք հղումը։ Իհարկե այն կշարունակվի այնքան ժամանակ, մինչև որ անհրաժեշտ երեք ընտանիքների գումարը հավաքվի ամբողջությամբ։